ազդեցությունների եւ գերադասում են այս հարցը կարգավորել։ Հիմա նոր օրենքը, որ պիզի ստիպում է ամեն մի բակային հերինակությանը դուրս գալ ընտրապայքարի, որ պիզի ինքը բերի իր կուսակցության համար, իր կուսակցության վերնախավի համար ձայներ։ Եվ տեսեք, այսօր վաղը մենք կտեսնենք այն, ինչ որ տեսնում ենք տեղական ընտրությունների ժամանակ։ Այսօր ենթադրենք նորից, օրինակ եմ ասում, զուտ տեսական Արաբիգը, Դավիթ Հաշենը եւ Աշապնակը միավորված են որպես մի ընտրատարածք։ Բնական է Արաբիգի խարոշիները աշխատեն իրենց մարդու համար եւ բնական է շահերը կբախվեն Աշապնակի եւ Դավիթ Հաշենի խարոշիների։ Այսինքն մենք զորով դարձում ենք այն, ինչի Հայաստանը տեսել է մոտավորապես 5-րդ դարում։ Կարդացեք Խորենացու պատմությունները, եւ ամեն մի իշխանիկ դուս է եկել հարևանի վրա։ Եվ դա թելադրում է հենց օրենքը, դրվագերքը, որ թե մարդիկ են գնում այս, ինչու եմ ասում, որ այս ժամանակությունը ծնելու են նման իրավիճակներ։ Եվ տեսնելով այսօրվա քաղաքական դաշտը, այնպես ասած, նորից ասում եմ, չակետներով եմ ասում, կանխատեսելի է ցանկացած անսպասելի մի երևույթ, որովհետև չկա կուսակցություն, այդպես ասած, իրակողիզով, կանգային իրագաղափարախոսությամբ, որոշում է ընդունում է առաջնորդը, որ այսօր կարող է ընդունի մի որոշում, բառը բոլորին այլ։ Եվ համիմաստ են դառնում այն գուշակումները, թե ովքում հետ է հանդիպել, ինչ պայմանավորվածություն և այլը, որովհետև ամեն ինչ փոխվելու է նայած, թե ով ինչ արդյունքներ կարող է արձանագրել։ Եվ ժողովրդի ձայնը, այսինքն այդ ողների կամքը և այլն, երկրորդական են այս պարով։ Եվ ուզում եք հսկողության մեխանիզմներ սահմանել, ուզում եք այլ նոր մեխանիզմների ներդրեք, միևնույնն է, արդյունքները չեն արտահայտելու այն, ինչ որ այսօր այն խնդիրների լուծումը, որ այսօր կանգնած է Հայաստանի առջև։ Դա համար թույլ տվեք անդրադառնալ անցյալ տարին, մենք ունեինք այն ժամանակ են հուլիսյան ապստամբություն, և ապստամբները երկու կարգախոս են առաջարկել։ Պետք է կենտրոնանանք նրանց վրա՝ Սերժ Սարգսյանի հրաժարականը և Ազատություն Քաղ Բանտակյանն են։ Որովհետև այսօրվա ընդդիմությունները, եթե մենք ասում ենք չկա ընդդիմություն, կա ընդդիմություն, ուղղակի այդ ընդդիմությունը այսօր բանտախցելին է։ Եվ անհրաժեշտ է նաություն ստեղծել, որ նրանք նույնպես մասնակցել։ Այսինքն դաշինքներից մեկը ի վիճակի է, ինչպես որ դա եղել է, ինչքան գիտեմ, միայնակայի դեպքում, Խանդոյանի, որ նրանք հնարավոր է գրանցել, այլ բան, քանի ձայն է ստացել և բանը, համեն են դեպս օրենսդրությունը թույլ է տալիս, որ այդ թեկնածուները կարող են առաջադրվել, որովհետև թե Ժիրայ Սեֆիրյանը, թե Անդրեաս Գուկասյանը, թե Կյուրյաջյան եղբայրները, նրանք հասունացած քաղաքական գործիչներ են, որոնց կարող են փոխել իրավիճակը։ Բնական է, այստեղ մենք կարող ենք խոսել և գաղափարների, որոնք մասը կարող ենք կիսել, կարող ենք իջել, բայց համենայնդեպս այստեղ գաղափարներ կան։ Ցավում է, որ Սերգեյ Դանիելյանը շարունակեց իր նախաձեռնությունը, այլապես դա մի կուսակցություն է, որ իրոք կարող ենք մասնակցել ընտրություններին և իրոք դա կազմված է ինչ-ինչ գաղափարական հենքի վրա։ Եվ այս առումով դա շատ ավելի նման է կուսակցությանը, քան այն կուսակցությունները, որ այսօր Երևան են եկել։ Այս երկու պահանջներին կարելի է միացնել ևս մեկը՝ չեղարկել սահմանադրությունը, որովհետև բոլորս գիտենք, թե ինչպես է այն ընդունվել, և այս առումով կարծում եմ, որ թե Հովիկ Աբրանյանը, որ եղել է ԱՅՈ-ի շտաբի պետը, թե Սերյան Օհանյանը, որը նաև ապահովել է բանակին ԱՅՈ-ն, շատ բաներ ունեն պատմելու։ Եվ այդ նրանց պատմածներից հետո իմ կարծիքով ակնհայտ է լինելու, որ այդ պարզ կլինի, թե ինչպես է ընդունվել այս սահմանադրությունը, և օրակարգային հարց է լինելու վերանայել այն ընտրական, կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումը, որով մեզ փաթաթվել է այս մի նորից են կրկնում, ոչ թե ինչ-որ տեքստի դեմ ու բանում է, ուղղակի այս սահմանադրությունը, որ ծնելու է նոր և նոր արհավիքներ։